Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Շնորհակալություն, կաշխատեմ լինել հակիրճ, իմ գործընկերների համբերությունը չճարշայելու համար։ Պարոն Թունյան, երկու հարց։ Դուք նաև ասացիք, որ քաղաքացիների շատ փոքր թիվն է, փոքր թվով քաղաքացիներ են հայտարարագիր ներկայացրել։ Մոտավորապես 5%-ի մասին է խոսքը հայտարարագիր լրացնելու պարտավորություն ունեցողների։ Հիմա, քանի որ իշխանությունը հայտարարել է, որ սա կոռուպցիայի դեմ պայքարի աննախադեպ նաև գործիք է, ես ուզում եմ դուք ինձ բացատրեք և նաև հանրությանը բացատրեք, այդ 5% քաղաքացիներ, ովքեր որ լրացրել են հայտարարագիր, արդյոք նպաստել են այդ կոռուպցիայի դեմ պայքարի 5%-անոց դրական տեղաշարժի։ Եվ երկրորդ հարցս, ձեր հարևան Պողոսը լրացրել է հայտարարագիրը։ Մեր հարևան Պողոսը չի լրացրել և ասեց, որ չի լրացնելու, որովհետև ինքը թոշակառու է, իր թոռը, իր որդին մեկ-մեկ իրեն գումար են փոխանցում, որքան որ թոշակը չի բավարարում, որպեսզի ապրի, և ասեց, սկզբունքորեն չի լրացնելու։ Ձեր հարևանից ինչ կա։ Տիկին Թովմասյան, ամեն հաջորդ հարցը նենց հարց է, որ գայթակղություն առաջանում, կենտրոնանալ դրա վրա, այն մեկին չպատասխանել։ Պողոսը ըստ էության ձեր մոտ է տեղափոխվել, դուք էլ կարող եք հարցնել, որովհետև ոնց որ էլ մեր մոտ չի ապրում։ Առաջին հարցին ի պատասխան, ուրեմն հայտարարագիրը ֆիզիկական անձանց և դրա առջև դրված նպատակները, չնայած անուղղակիորեն լուծում են նաև կոռուպցիայի խնդիրը, բայց իրենց առջև հիմնական նպատակը կոռուպցիան չի եղել և դա կարող է կոռուպցիայի դեմ պայքարին օգուտ տալ, երբ որ մենք ունենանք այդ ամբողջական փակ ցիկլը, այսինքն երբ որ բոլորը կլրացնեն, հնարավոր կլինի արդեն այդ միջօղակային կապերը տեսնել, բացահայտել, հասկանալ ինչ է կատարվում, այդ ժամանակ դա նաև թույլ կտա որոշ շեղումներ, եթե կան, ի հայտ բերել։ 5% կամ 10% լրացնելու պարագայում դա այդ էֆեկտը չի ունենա, ու չէ էլ կարող ունենալ։ Շնորհակալություն։ Ունեք արձագանք։